Բարև, ես Ֆիլիպ Մորիսի Լիլիթն եմ, Այկը սրահների, վաճառքի և սպասարկման ղեկավարը։ Աշխատող գործոն նախագծի շրջանակներում միացին իմ վեբինարին, որտեղ մենք միասին կպարզենք, թե ինչպես են փոխվել ժամանակակից հաճախորդները և ինչպես է պատահական անցորդը դառնում հավատարիմ հաճախորդ։ Եթե դեռ չես հասցրել գրանցվել, անցիր հղումով։ Ինչպես նաև գործոն.am կայքում կարող ես ծանոթանալ մեր ֆրիլանսերական ծրագրին։ Ես քեզ սիրով կսպասեմ։